Բնության համաշխարհային հիմնադրամի Հայաստանյան գրասենյակի մասնակցությամբ կազմակերպված Հարավային Կովկասում էկոլոգիական միջանցքների ստեղծման աջակցություն տարածաշրջանային ծրագրի շրջանակներում լրագրողական խումբն այցելեց Կնիշիկ պահպանվող լանդշաֆտ։ Խոսքը գնում է էկոմիջանցների ծրագրի մասին, գաղափարը նաև, որ այդ հատուկ պահպանվող տարածքները, որ ստեղծված են երկրներում, կապել էկոմիջանցքով, որ կենդանիները, խոշոր կաթնասունները հիմնականում կարողանան միգրացիա անվտանգ անեն մի պահպանվող տարածքից դեպի մյուսը։ Այսինքն մենք ընտրեցինք Հայաստանի հարավը, սկսած Խոսրովի արգելոցից մինչև Մեղրի ազգային պարկերը Զանգեզուրում, քանի որ դա է կարևոր մեզ համար, և դա բոլորը գիտեն, որ այս տարածքը համարվում է խոշոր կաթնասունների տարածք։ Հիմնական թիրախային տեսակներն են այստեղ 4 տեսակ, դա Կովկասյան հնձարությունն է, լեոպարդը, երկրորդը հայկական մուֆլոնը, բեզոյան այծը և գորշ արջը։ Վերջերս առաջի անգամ երևի տեղակեք, հենց Հայաստանում մենք ընկեցինք բնապահպանական պայմանագիրը Խաչիկ գյուղի հետ։ Ինչու այդպես Խաչիկ գյուղի հետ։ Առաջինը, որ մենք ունենք արդեն այստեղ ի տարբերություն Կովկասի այլ երկրներում արդեն գոյություն ունեցող կառույցագնիշիկ միջամայնքային հիմնադրամն է, և այն աշխատանքները, որ դեռ սկսած 2010 թվականից մենք իրականացրել ենք Խաչիկ գյուղում, Արենի գյուղում և Կնիշիկ գյուղում։ Կնիշիկ պահպանվող լանդշաֆտն այժմ մնացել է առանց Կնիշիկ համայնքի։ Գյուղապետ Արա Լևոնյանը ետ է վերցրել համայնքին պատկանող տարածքները։ Չնայած լրագրողական խմբին ուղեկցեցին միայն Խաչիկ և Արենի գյուղեր, մենք կապ հաստատեցինք նաև Արա Լևոնյանի հետ։ Իրան Կնիշիկում տարած չունենք ընդհանրապես, որպես իշտերային լրագրողներից ցույց տան։ Եվ նախկին կայացված բավականի որոշումները բացարձակապես չեն համապատասխանում, որը դրանց հարցի պայմանագիր չունեցին։ Ես իրաց կտրեցի, որ պայմանագիր չեն, որ իրականացնեն, իրանք պատճառաբանացին այդ պահին գումարներ չունեն, բան չունեն։ Ես էլ բավականի որոշում կայացվեց, բավականին միշտ հրավիրեցի, բավականին որոշեց, նախկին որոշումները չեղար համարել։ Ես ոչինչ չեմ Վերջերս պահպանվող լանդշաֆտի տեսուչներից մեկին ոստիկանները ձերբակալեցին ձկնագողության կասկածանքով և նա ենթարկվեց վարչական տույժի։ Այս միջադեպի իսկությունը ոչ ոք չէր հերքում, իսկ ոմանք անգամ չէին զարմանում, որ անտառապահը ձկնագողությամբ է զբաղվում։ Ես սենց եմ էտ հասկանում, ոնց որ միած Սիցիլիայի մաֆիային սենց հավասարակ շրն ինչ-որ բան է եղել։ Անձամբ ճանաչելով այդ տեսուչին, ես ձեզ ասեմ, որ դա այդքան էլ այդպես չէ։ Ես ինքս պրոֆեսիոնալ ձկնորս եմ, պեպոյի թորով։ Որեցը մեկ անգամ, Ես խնդրեմ եմ հրավիրեք Միլպետին և բնապահպանության տեսչության պետին։ Նայեք տեսնենք իմ հետ խնդիր կլինի, թե չէ։ Իրանք ինչպես են պայքարում որսագողության դեմ, մենք ինչպես ենք պայքարում։ Այդ որսագողություն չի, ձկնորսությունը չի կարելի համատել ձկնագողություն կամ որսագողություն, համակար գոյություն չունի։ Բնապահպանները պնդում են, որ Գնիշիկ պահպանվող լանդշաֆտի տարածքում որոշ պաշտոնյաներ որս են անում, իսկ ոմանք էլ ասում են, որ Safari International-ն է այդ տարածքում որս կազմակերպում։ Նման դեպքեր լինում են, այո, գալիս են, մենակ ստեղ չէ, շատ տեղեր են գնում որսի և այն։ Գյուղացին ժամանակ չունի այսօր որսանի, ողորանում է, դա հիմնական պաշտոնյաներ են կամ ինչ-որ գումար ունեցող մարդիկ։ Ես նման դեպ պաշտոնյաները այդքան ժամանակ չունեն, սուտ է դա։ Այդ ոնց է, ես այդ պաշտոնյաններին որեցը մեկին տեսեք, մի հատ պաշտոնյա ես չեմ տեսել։ Ես վերջերս տեսել եմ մեկ ամիս բնապահպանության նախարարին։ Այն ժամանակ ուշ էր, գնում են նոր քարայծներ դուրս եկան, ինչ պաշտոնյա, ինչի մասին է խոսքը։ Այսինքն պաշտոնյաները անելեք չունենք, հիշերը որսով են զբաղվում։ Լսելը քիչ է, պետք է տեսնել։ Մենք ունենք մենակ վերահսկողություն տեխնիկական առումով և ֆինանսական առումով, ինչ որ մենք ներենք դնում այստեղ։ Եկեք
խոսենք փաստերով, եթե կան փաստեր ժամանակի ընթացքում եղել են նման դեպքեր, բայց ներկայումս ես վերջի 4-5 տարիների ընթացքում նման կոնկրետ դեպքեր, այդ բնապահպանները որ նշում են, պետք է անպայման կոնկրետ դեպքը նշվի, ֆիքսվի։ Ձկնագող անտառապահին չեն հեռացրել աշխատանքից, իսկ հիմնադրամի նոր տնօրեն, նույն Խաչիկ համայնքի ղեկավարի դուստր Արուս Ներսիսյանը պնդում է. Հոգաբարձուների խորհրդի խորհուրդ ենք մենք գումարել և քնարկել ենք Սամվելի հետ կապված խնդիրը, իրեն տվել ենք խիստ նկատողություն, սակայն դա չի նշանակում, որ նա չպետք է աշխատի գնշիկ հիմնադրամում, որովհետև դեպքը տեղի է ունեցել ոչ աշխատանքային օր, ապրիլի 24-ին, ու և որպես տեսուչ ինքը կատարել է իր բոլոր աշխատանքային պարտականությունները աշխատանքային ժամերին։ Եվ հիմնադրամը աշխատանքից դուրս, ինչ-որ սանկցիաներ և այլն պատժամիջոցներ չի կիրառում իր աշխատողների վրա։ Բնության համաշխարհային հիմնադրամի հայաստանյան գրասենյակի ջանքերով համայնքներում շատ բարեփոխումներ են կատարվել։ Գնվել է նոր գրասենյակային և գյուղ տեխնիկա։ Լանդշաֆտի այցելուների համար կառուցվել է նոր հյուրատուն և կատարվել են այլ բարեփոխումներ։ Սակայն այն, որ այստեղ բազմաթիվ մութ հանգյուններ կան, ևս անժխտելի է։